Գիտեցիք, որ որոշ երկրներում օրենքով արգելված է, օրինակ, մեկ ծովախոզուկ ունենալ կամ մաստակ ծամել։ Սա կատակ չէ, իրական օրենքներ են։ Օրինակ, Սինգապուրում մաստակի վաճառքն ու ներմուծումը գրեթե ամբողջությամբ արգելված է։ Իսկ օրինակ Ճապոնիայում գոտկատեղի չափը կարող է լուրջ առողջական վերահսկողության առիթ դառնալ։ Շվեյցարիա. օրենքով չի թույլատրվում ունենալ մեկ ծովախոզուկ։ Թայլանդում թագավորի նկարով փողի վրա կանգնելը կարող է համարվել իրավախախտում։ Հունաստան. բարձր կրունկներով մուտքը հնավայրեր արգելված է։ Իսկ օրինակ Իտալիայում աղավնիներին կերակրելը կարող է բերել տուգանքի կիրառման։ Սրանք ոչ թե լեգենդներ են, այլ իրական օրենքներ։ Միշտ չէ, որ օրենքը տրամաբանական է, բայց այն միշտ պարտադիր է։ Սա ևս մեկ ապացույց է, որ տարբեր երկրներում օրենքները տարբեր են։ Նաև մեկնաբանություններ բաժնում նշեք, թե ինչպիսի անհավանական, տարբերվող կամ տարօրինակ օրենքներ են ձեզ հայտնի։